Բարե, բոլորին բարի գալուստ, Հայթուբալի ձեզ հետ եմ ես Արմանը եւ Մաֆիա 3 քաղաքի անցումը, ուրեմն շարունակում ենք տարածքների գրավման պրոցեսը։ Նախորդ մասում ստեղ էս տարածքը տվեցինք Վիտոին։ Հիմա էս տարածքն ենք ուզում վերցնենք, Կասանդրային կտանք, ստեղ մեր ընկերոջը պետք է հանդիպենք Դոնովանին, նետենանք ինչա ասում։ Այն մարդիկով նոր են ալիքում, ասեմ, որ տեսահոլովակները դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ կիրակի օրերին նույնպես ամեն օր տեսահոլովակ կա։ Բաժանորդագրվում ենք, կիսվում ենք, չենք մոռանում կիսվելու, պարտադիր կիսվում ենք ու սպասում ենք։ Գնացինք, լտենանք ինչա ասում մեր ընկերը։ Steel, concrete molds, that kind of thing, was all brought in via Enzo's trains. All that shit has to be worth millions. Շինարական գործերի մեջ են ինչ-որ ստեյ, Enzo. Marcano's a felon, so he's got to have a partner, someone who's legit. If he does, that person's buried deep. I went through the paperwork, it's a goddamn maze. Which means we need to get Enzo to tell us who it is. According to my sources, Enzo's not a big fan of the casino. Thinks anyone who's not Sal Marcano's gonna end up getting fucked. Marcano-ն է մեր ընդհանուր, ամենագլխավոր վրագը, ասենք ասած։ Բայց հենա դրան շատ կլինեն կարծիքով, դի լավ թապ հավաքենք, որ կարնանք իրա դեմ։ I'll give him a call from the motel, offer him an out. And if that fails, you could always give him a Hanoi hangman. Ուզում ենք մեկի ձեռից էլ խնենք ռայոնը։ Գնացինք Կոննի դե Մարկո, ով այդ չգիտեմ, բայց սա խոսանք։ Աշմ ինչ որ ստրանը դե անենք դրան, հսա Stay ustan ura. Hello there. Look who it is. Good to see you up and breathing, Connie. Չանաչմենք, հա, սրանք կոնի։ It's crazy when you was taken over the warehouse in River Road, but I got out all right. Heard you know something about the Barclay train yard. Yep. This is more independent. Խարխուրը խոսում են, տնանք էս ինչ ասա, էս դա։ Friend of yours in the nice tan suit, figured you need eyes and ears on Pete Santini's shipping operation. What's Santini up to? He's a protection man here in Barclay. You want to see whatever you put on a train end up where it's supposed to be? You got to pay Pete's ticket. Formatsia tali, lo. Got a small time for one of Marcano's outfits. Give the man a prize. Ever wonder why this city's got so many guns? Marcano and Enzo got Santini running them. You bust up them deals and you put the... Ah, ինչ որ զենք զինամթերք են Marcano-ին ծախում, ասում է... Գործերը բան արաս. Փչացրա, սենց ասած էլ է. Amazed he's lasted as long as he has. Kind of feeling like the moral of the story these days is keeping your ass as low to the ground as possible. Շուգեսի, հա, ասենք նշեցի. Սրան բան չկար անել, շուգի. Enzo's old school. Little too old school if you catch my drift. He don't retire soon, he's gonna be retired. Լավ է, Սիմոնս որ սրանցից։ Ա, այս է, լավ, լավ, լավ։ Մեկը լես։ Բերկլի Միլս։ Այս է, այս է, լա։ Լավ, այս է, թանք ստե արցրելու ծնք։ Այդա, ուրոն պտի արցնենք ես, գիտեմ ախերը։ Հրոստը զարմացա, որ կարտեզի վրա չտվեց։ Ոստա, հեկավ ընգավ տակը, արա զանգին էրա, զանգին փոլիս, թրանք, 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 բախար, արա ես ոպը տես ծարին կպնելուց ենց ծխվի ավտոն, թրել ենք, ստա անգիս ծիշնենք մի ծարը, աս չգը ծխենք մեզի, փոլիս, կորիլը, փոլիս,
Polis es tebet. Ինչ չեր մանգալի։ Ստարածքից դուրս է։ Դա բայ լաբավոյի ուտում ենք։ Այսի հա, այն վաղ ծախսի չէ 4-ը պատրոնը մնացա։ Դազորն է։ Արեքսերը ձերով ծեցանք։ Ոնց որ թեմա չկա։ Էկ կարստե։ Հա, պիստոլետս լցվավ, ջան, ջան, ջան։ Գլուշակով պիստոլետը էտի լուրջ թեմա է այդ։ Էտի հաստատ, էսը դը սաղի ոնց եմ առանց շուխուր բարձսնելու սատկսնում։ Ետո շուխուրը։ Գլուշակով պիստոլետը ճիշտ բան է, էլի։ Դազորն է։ Օքեյ, լնդե է։ Վայլուս։ Չի ես գորում արա։ Ձրտ մարդ կան չէ արա։ Սրան էլ զգուշությամբ։ Ասասին ենք դարել ռի վրա։ Ձկի ինչ օգելով չեմ կպնի ու լավ չի լինի։ Ներող տղեք ջան։ Գալիս է։ Ապտեկը չնի։ Բրոնիկ պարտադիր 3000 փող եմ տալի այս բրոնիկին, գիտեք չէ։ Մեկել ես դազորն ինը։ Դուրն էլ չի բացվում, հա, վիսո սաղին սատ կսրինք, դա բա հելանք փողերը հավքենք։ Այստե կարանք դաժը զենքն էլ պայնք ես շողովորդը չխարնվ իրար։ Դզեցպես, ճիշտ ընտրություններ էլ է։ Գլուշի ձելով պիստոլետը։ Լայք չեք մորացը չէ չող դնեք։ Համ է ոկ էլ ստե համլանց է։ Համսեք է հանենք ես։ Այ մոտից փողերը տարա։ Այս է զենքեր, հա։ Այս ինչ էլ զենք, զինամթեր կաստ է։ Այսի ոնց ենք մենք տրակցնում։ Ոշ կրանատ ունեն, ոշի բան է գյող։
Ինել տրակավ տնաս։ Էլի կա։ Նշանը ծուցա տալ է։ Ահա, լավ, եսի բան վերցենք, դիտիկտիվ եկալ են, քարտեզա տիպ ինչ-որ մի բան էր։ Հելանք, հելանք, արա են ինչ ծստվեր։ Արա, ինչ-որ ոտից ձել կա ամեն ջոգում ես, դետան կանգարենք, այլ միրը պես ներքև մի բան կար, ապցշկը։ Մենք քարտեզը վեկալ ենք, տենանք որ դե այդ ձելքը նլելու մի, հետ մենք այդ ձելք են խանգարենք, որա մեր գազանանոցը, մեր գազան մեքենան էլ է։ Պիստոլետ բաց բռել է, կոպերն էլ ստեֆրում է նախեր։ Չէ հերու արեց ձելք են, ոչմ պտի չթողանք, զենք ծախեն, դրանով ոնց որ գործին խպենք, թասապեր, գնա այլ է, որը 7527, չեմ կարա մտեմ կցեմ ստե, սեյվս, որ կարն եմ ժող։ Հոթազար ինգարը չկոր էլ է, իրոք լուրջտի բա։ Եթե 20,000 ենցի մի ես ունեմ սախսախ, հետ 7,000 ինգարը էլ պլուս, համերյա կես էլի փողիս։ Սյա, ախպեր չեն։ Հետո ինչ-որ մի բան, որ առնելու ես էլում, կարմ այդ սեյ պարտադիկ չէ ինչ չէ բտտերաց են, ես բումաժնիկի կոպիտասը սբումաժնիկի մեջից հմի հանեցի հետի, ալա ավտոն տանում է ենք ումի վրա, աստեմ մտում դուս եմ գալի։ Կենա դե ազարին որ արա, զիվ պիծ ես։ Մենք այդում այլի ավտոս զորով ու չի այդում դեյա որել մի վարկյան էլի առա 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 այս ուրենք է այդում առա անգերիստ չես մորացա չէ լայքը դնես իմի պաուզատուր դիր կամ կանի վիտզոնետվման լայքը դիր ոչ ոչ մեկալը երկար ճանապար ունենք ես կաղաքիս դուսս տեջ սիրեցի շատ ջունգլիոտ ունգլիոտ տեղեր այլ է հասանք ապեր, հասանք էլի փորձում ենք ստելս ռեժիմը աշխատացնենք գլուշակով պիստալետ վերջի վերջը ունենք ասմենք բարվց ես այդ ես չէ գիտեմ դու չես կարնալու խոտերի մեջով էթաս արդ
գիշեք դու կարա։ Ես մեկին կրակեմ սախ վրա են տալու։ Թակ թակ ոնց բռնեցել եմ սրանց ծխեմ։ Ապուշի պես գալիս են վրես, հա ոնց որ։ Ոչ մեկ ոչ մի բան չի կասկածում, նայ։ Սրանք տուֆտա գյադեք են։ Ոնց մնացին են երկուսը։ Այս մեկը։ Մեկը լես։ Մերի էլի։ Սա սրանց հետ էլ թեմա չկա։ Սա տես մարդ չկա էլ, ում կարելի է սպանել կամ պետք է սպանել։ Օրինակ ես ես գրանատը չեմ կարող վերցնել։ Հա ունեմ արա գրանատ պարզվում, հա։ Օրա, ես ինչեր եմ վերցնում։ Սրանք չեն ջոգի, որ ստե սաղին նենց նոր կոտորել։ Այսի ու այսի նույնն են։ Ավեցել է սրանով էլ է։ Հողեր մողերը ավքեմ։ Շողտի տրակցն ենք։ Ուր էր։ Մեկտել ենք ոմնա, հա։ Հող կարատ է, փողը բա չմորանանք վերցնենք։ Ել որդի փող կա։ Տակն արա չեմ ջոգում։ Այդի է, բայց ոնց վերցնեմ ասեք։ Անցանք լավ։ Չու մի տեսակ հեշտ չէ սաղին սատկացրի։ Հայաց ասամ, ստելս ռեժիմը որ պահպանում ես, չպտե հեշտը գլուշծելով մտել ես, ոչ մեկ ոչ մի բան չի կասկածում, խի չպտի կարանա սպանես, որ ասենք կնենց եմ սպանել, ոնց որ կարքնա Իլլերի պես։ Կպտենք ապ է։ Չես ծկի։ Հրա նորից էտ կան արա էտ հանք։ Հա կարլ է անգնել փողերն էլ հավքել մեր։ Սիրուն ավտեր։ Մեր փողերն էլ հավաքել։ Այսա չէ, այդ նույնից էր։ Մեկ էլ կանապի գործը առաջ գցենք էլ, ինձ վայ թե դզվելա։ Աճել են էլի արդեն։ Հանգիստ։ Երկու ազար էլ փող դզվավ էլի։ Բայց ինձ հեշտ է այստեղ փողը ծախսվում, չես էլ պատկերացնում։ Ասենք կալաշը 18000 էր, եթե չեմ սխալվում։ Ու կալաշի նման զենք է, էլի ավտոմատ է։ 18000-ը շատ է, էլի։ Վինտովկեն խեն վեկալը, որտեղ վինտովկեն նախատեսած է։ Մի պադրոն մի հոգի էլ է, ես ինձ կարելի ասել։
Полицейский академер. Սկնացել եմ մոտը վտակել եմ անգիստ, լեղք, ոմար չտեսավ, առա տեսան, զանգին էլի, առա զանգին, թրանք, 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 կարևորը կալորից դուս եմ, որը ջոգ մես իշտիպ են զանգում արա, հաճան ես մարդը սկսում սպանում ասը, բայց չզանգեն այ գալ մեր կցեր իրան տակարը, տեն մեզ միլիոնի տակ գալիս եմ ասավ, կաշվի մի կոմ էլի հառանց էլ մի բան ինձ ասի գնա եսի վեկալ էլի, որ չեր է վապրոստը ուստաց աղին ծեցել եմ, ջարդել եմ, եկել եմ հա, եսի արդեն, մտտում ենք ստև սի արդեն ասմ էլ հետ ընթացի ճամպա չկա էլի, այս միսյան պտի պարտադիր կատարես, կատարենք, այս պտի գրավենք այս ռայոնը։ If you don't get to Santini, Marcano will. Might as well wonder what it'd be like to, you know, hop on one of those trains. At Santiago, na? Beat Santini, ha, can I look Santini? On so round it there, na, on so askan, man. Halenk, he's a halenk, there is tank. Call Sandrine. Dancing, Voroshiana. Ինչու չէ, ինչու չէ, եթե կարել է սենց, արա լավ էլ է, թրի արա, չտրակ ես արա, հելում ես մետ մաշտա բերեք էլ է, այդ իչ ջիպը առակել եք ես, այդ ջիպը պագա, այսի տուղտա հավտեղա չեմ ուզում, ուստանգը լավ չեր, չունեմ էլի, նորմը լավտ էլ չունեմ սկյարա կամարոն բեր, կամարոն հետա կշկիրը սիրուն էլ են շուրեկացը կարաս տանես էլն ես են շուրեկացը, են այն վերևն է Վատ ավտո չես էլ լավ այդըմ Արա կուխիղ չկը դրվիլ, ընդենա իշկան շատ են ապե արա Արա լավ էլի Աստեց լուրջ թեմա շատ է նախպեր, շատ հելը թո թակ թակ գան հելը փորձենք էլի բայց ես ես էրան խպեմ սախ կտեն անարա արը կարևորը շուխուր չեն շուխուր չեն բարձնում ժողորդ կարևորը հետա ընգյադեն ընդե է արի դու սարը արիլ է էլի մարդկա շուխուր չկա, շուխուր չկա, շուխուր չկա, անգիստ, անգիստ, անգիստ տղեք չէ Ստե սպասում են, բայց շուխուր չի ինգ է էլ նի ոնց էլ տեղ այս չգիտեն կարևորը Ստես ասենք պախկված, մախկված չեն
Как раз сами модель пистолета. У меня гангин. Хпиу кашумику. Дозорный дуэс апе. Что нам алькесте? Мера смартестесе. Ара шухур челим, на это кишат каре вражеворт. Тете ми банк аскацелер лесом эртейн. Арачи аргумент свер дадарка, марчка. Эсэр куснен. Веревица зум эртейн алинц. Ты смотри, с пистолета хес шучуней. Броникус, а броникус целый черт чёрги. Арексеранель цхинг. Это вот сахуме, тайнуме миран курден, это адку цунали же урт, тенс. Церкинг бере. Сайн мегиштма. Все? Мы келем на главан. Срано, вели? Дозорный заметил вас, спецартен ушел, и ранс боссим брнелем. Все, спаунинг седан. Джогик, че? Бизнес авертинг. Захвачено. А, мы птинш вор мекин танк эси. Эскас андрайн. Кассандрайн, Витуэйн. С Витуэйн талмен кавели твин банера талмен, келес гяден. Айц узмем Кассандрайн там. Тесек уличене подвеска дали. Мекел бае запас. А дать Кассандре. Вон сворош еленка тенцеланинг же вот. Чиште это. Send whoever you can to Barclay Mills. I ain't letting this place go. Yeah, okay. But if you asking me to commit the lives of my men here, then I expect you to commit to me. And remember this road we're setting out on in the here and now. This. Асец, если узмеси Мартик кое-то лен, двери инспектитас, спайц, в общем, санцета, он сори, если Иран иншформи банта вес, район это в Иран, Кассандра и Никнел, Эсмаяни, если Комар иншформи банка на Мели. Эск Петкаль, а мы не район Петкаль. Кавач, иди, мекну, мекну, давачан, гетну, имеешь на риспезде. Someone actually broke into our offices and not only stole all of our files, but they also took most of our surveillance equipment. Всё, селамеля. Захвачено. А подкрепление прибыли, бац, мерон карт. А. Не обязательно задание бацил. Ален. Келек ганчен келемат зенг зинам тэрк там эс энком бати тэскам. Эс он цэр халх тэ ам эту мабэ. Маш тэс энком и вра. Угу.
Էլի չի լկանչ ենք էլ այդ արուժենիկին։ Այս ինչ է։ Արա, այստի մարդ կա կարաս կանչս գատանի, արա մորացել է արա։ 4000 փողա, կայնի դրան էլ կանչենք։ Ես էլ տանում լցում եմ, ճիշտ է, հետո իշեցի։ Արի լի մատ, էսա դուս մնաստե տեղ չտաս, տեղ չտաս։ Այս իստերիկ էր ես աղջիկի իշմ եք, չէ։ Սո, տվինք տարա։ Ահա, ինչ-որ ուլի չենի է, տենանք։ Ես արդեն եսի բացել է։ Բրիտ պասի, եսի մակս, բրոն իրջ լետ պետ չի։ Լինքնի նուլի չենի է, չկա չեմ ասկնում։ Բայց տեղ արդեն բայ բրիտ պաս կարանք, բե։ Ստե ես ինչ այանի եսի բացել է, հա։ Ստե ինչ-որ բանա բաց է։ Դրոբովիք չեմ ուզմիրով, այսի բացել է, տեսեք աչկում է, այս էլ։ Որ-որ-որ այս ինչեր է, դե դրոբովիք հետը չի։ Այսի կարանք վերցնենք, չենք ուզում, պիստալետ։ Այսի դե ունենք, այսի նորա բաց է, այս գլուշից էլ ամենաճիշտն է։ Հալ տես տոչն է ստրելբի, որը 5000, բայզապաս, բայզապաս չէ, բայս տոչն է ստրելբի, կարլիա, 18000 ժորդ, նայք է, որ ասում էի, լծեն, որտով շատ եմ օգտագործում, չէ, լավ է թամնա, Մաստերսը գլուշից էլ եմ էլ ինչ կարխ է, սիլենցիում, նույնըն են, մեկ ավտոմատներից թեմա չկա, այս ավտոմատն է ասում, ռուստով 23000 արա սխալ է հիշում գինը, վինտով կա, Հոտին ես սրանից է, այս հետ դրած է, այս լծրած է, արետ իմ նասի մին է, ալ ես պասի, ուրեմ պիստալետն էլ կել եք ավելցնենք, ստե օպշի արդեն, նասի մի, բայզապաս, նասի մի բայզապաս եղ պիստալետը ու վիլի չվեցն է 40% դաբայ, պեպ ապոլնից, հոգիր փողջուն եմ ապեր արդեն, սա, բոմբա չէ, ինչ կա շուտ պրծավախ, բեր երկվատ ուլու չենի արինք, ինչ ունենք ստե անելու, բերկլի մինս ես ինչ է առուժյա, այսի տվել ենք աշխտում են, այս էլ աշխտում, այս ես մեր փողեր ավքի ձեզնից ապշտը, չոր մեկ էտ խոսալու բան ունենք, Կասանդրա, տես տե աղլիցվել է արդեն, այց չէ, այլ էթանք էտ կանեպի հետևից է կաղա, լավ փող բերի է, գինարկա բարոն գդարնանք էլ է, պիստալետները սզորցրեցի էլ է, ամհմի շատ եմ պադրոն կարում տանեմ պիստալետի, ամել, լանգիստ, ամել տոչն ես բարձսրեցի պիստալետի, որտով ոնց ասկացա գլուշիցելով շատ հարմար ա, մտնել ինչ-որ ասենք դիվերսի անել,
Ասանդրա, դու ինձ փողող չունես, տալու չեմ լոգում։ Ինչի՞ ցույց տալու, որ ես ինձ փող ունի տալու։ Հլա արմի հատ է թանք էլ է, հետա կրկիր ախոսքի, խի փող չունի ես ինձի տալու, միշտ ունենում էր, մի խիա զրո դարա։ Միշտ 2000-ի կարգի կար, դե կաղա արդեն բիզնես տվինք, բիզնեսից գա, հլա պոստ է էլ ենք նայանք էլ է։ Կասանդրիկ Սերջը, հաչես տե, ուր այն փողերը, էլի չարա, արավ յուպք է նա, տես ձգվիլա, շոգի ինչ մոմենտա բես լավանցանք, փող չկա կյասար, ես ինձ ով ախեր տես, ես հետ համ իմ գործերը ուշում, ճիշտը բարգություն անել նա, դենաց հետի ճիշտ բան չի բես դե։ Մենց փողա պետք, ես հետ հանք, արա ոնց էի ես կեզ ուզում, ալավ է, հետո պտին գնեմ բան անեմ, շել բեր էլի։ Ավ գնացինք, չէ ձգձգինք։ Թուն է բայց գրակներ ուղանը, սրանից մատալներ չէ։ Բարիշ կա ուր ես։ Ջերմոցին խպինք։ Բարև ապը։ Մտանք ստեղ։ Սաբրած ուրաժի։ Ենթր։ Հոլը մի ռոպ է։ 1800 կարմ է կտալ է, ես որնակ ավերի լավախուրդում, է, տարբեր մարդկանց ես կարմ տաս։ Ես կարգի ծախմ է, ենթը ռոգ։ Համի հատ ուզում եմ, որդի բանց եմ ենսի ուտա։ Պասածի ծախպեր ճան, որից ենք ծանում։ Մի ռոպ է, չար նայց է նա, 974-2-7-6-7 Այսի ավելի թանգա, սկորս ռոստը, սրետնյա, այդու տանդաղա չի իր համար այսի լավա, կուլտիվացյա, բերեսածի ծիմաստկա, չէ չենք ուզում, ուլությունյա, կատկա, տվել ենք սյա այսի, ասվիշենյա, տվածա, որվեն իրեք չենք ասելա, պալիվը տվածա, այս էլա տված, լաբորատորիա, բազովի սարտա, այս եպ դիբացենք, լավ սյո ծանինք գնացինք,
Այս հա ցանա ծաղբը ջան, դե գնացի ես։ Ես ցեները սանում արա։ Փող եկավ։ Ոչ չէր։ Արա սրանք քիզ 20-ը փող չտալ արա, ես չեմ հասկանում։ Հələ մի րոպե զադանյաները, զադանյաներ մենք ունենք։ Downtown իմացա, ես էլ իմացա, ցիկը խարբը։ Отдать ранг делю. Если чкидам хеаменаться если. Да, в гнатинг. Артенес ми районе арцерне луценг. Это нор артенес манер мунер банер в кспаганг. Если ничего. Այս ես ռայոնի մասին է խոսքը, այս ռայոն չի, այս ուրիշ բանը։ Դա ռայոնի մարը տեղ դե հանդիպենք, որ խոսանք։ Օրը 3400։ Եկեք ես կանով ավարտենք, ժողովուրդ ջան, ես կհասնեմ տեղ, մյուս մասը կսկսեմ նկարել, որ ձեզ չտանջեմ այս քշելու պրոցեսը։ Դուք ամենակարևորը եք մոռանում լայքերի, ընկերների հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի, Արմանը, հաջողություն ձեզ։